Բարձրացեք սիրելի այլենակիցներ։ Իսկապես կարծում եմ բավականաչափ կարևոր նույնիսկ առանցքային բնույթի որոշում այսօր կայացվեց համանդրական դատարանի կողմից։ Անկեղծորեն ցավ եմ ապրում, որ այս գործընթացը այսքան երկար տևեց։ Այս պարտականությունների տարափը իսկապես մարդկանց գումար շորթելու կամ գումար ստանալու որոշ իմաստով դրա հետևանքների տեսանկյունից տուգանքի մատերիալ դիտարկելու այս պրոցեսը գնահատական ստացավ համանդրական դատարան։ Բայց ինչն է այստեղ կարևոր եւ ինչն եմ ուզում ընդգծել։ Համանդրական դատարանը հրապարակել է որոշման եզրափակիչ մասը։ Եզրափակիչ մասում ընդգծել է այն առանցքային հանգամանքը, որի մասին խոսում ենք։ Մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք, որ մարդկանց վրա պետության պարտականությունը չպետք է դրվի։ Մարդիկ իրենց հաշվին չպետք է կրեն կորոնավիրուսի թեստավորման, ՊՇՌ թեստավորման ծախսերի բեռ։ Դա ուներ դրամաբանություն, այսինքն մեր դիրքորոշումը ուներ դրամաբանություն այն պարզ պատճառով, որ պետությունն է այս ամբողջ գործընթացի պատասխանատուն, պետությունն է, որ պետք է ապահովի անհրաժեշտ պայմանները, հետևաբար նաև ծախսային բեռը չպետք է թողի մարդու վրա։ Հատկապես երբ մենք ունենք բոլորի համար հայտնի սոցիալ-տնտեսական չափազանց ծանր պայմաններ, չափազանց, եւ այստեղ երկրորդ կարծիք այդ իմաստով էլ չկա։ Եվ համանդրական դատարանը հենց այդ բառակապակցության մասը, ավելի կոնկրետ ասեմ, ՊՇՌ հետազոտությունը իրականացնում է աշխատողը իր հաշվին, իր հաշվին բառակապակցությունը այլևս գոյություն չունի իրավական իմաստով։ Այդ իր հաշվին, այսինքն երբ անձը պետք է իր սուղ սակավաթիվ միջոցների հաշվին կատարի այդ ՊՇՌ հետազոտումների գումարի փոխհատուցման հանգամանք, այսինքն վճարի դրադիմաց, այլևս հակասահմանադրական է։ Եվ այստեղ առողջապահության նախարարության կողմից տարածած հայտարարությունը, նեղ ասած, երևի թե պետք է փորձենք ըմբռնումով մոտենալ, բայց մյուս կողմից պետք է հարցին մոտենանք այլ մասով։ Ըմբռնումով եթե նույնիսկ մոտենում ենք, իսկ ինչ է պետք անել այն 100 հազարավոր մարդկանց դեպքում, որոնք նման միջոցներ այս ժամանակահատվածում հակասահմանադրական հրամանի նման ձևակերպմամբ ծախսել, նման միջոցներ տվել են ՊՇՌ հետազոտումների կենտրոններին, փոխանցել են այդ կազմակերպություններին։ Իհարկե, մյուս կողմից կազմակերպությունները չէ, որ հիմնական մեղավորներն են, բայց բոլոր դեպքում այդ պարտականությունը դրվել է եւ մարդիկ նման ծախսեր են կատարել։ Ես գիտեմ մարդկանց դեպքեր, որոնք այդ ծախսի պատճառով լրջագույն ֆինանսական դժվարություններ են ունեցել, լրջագույն։ Հիմա առողջապահության նախարարությունը ինչպես է նայելու այդ մարդկանց աչքերի մեջ։ Ի վերջո, Հայաստանի Հանրապետությունում պետք է ձևավորվի քաղաքական պատասխանատվության ինստիտուտը։ Ճանապարհներից մեկը դրա ձևավորման համար հենց այն է, երբ համանդրական դատարանը ակնհայտ հարցերում գնահատական է տալիս եւ ճանաչում է համանդրությանը հակասող եւ անբավեր, ինչ որ մի գործողությունը, դրույթը կամ այդ դրույթի հեղինակի վարքագիծը, դա պետք է ունենա հետևանք։ Դրա հետևանքը չպետք է լինի էմոցիոնալ բնույթի հայտարարությունները, որը մի քանի օր առաջ տեսանք դատախազության կողմից 3 պատգամավորի ամիսներ շարունակ կալանավորած պահելու պայմանում ներողություն խնդրելու տեղը, հիմա էլ տեսնում ենք առողջապահության նախարարության կողմից։ Հարգելիներս, այն որ մարդիկ պետք է կամ թեստավորվեն, կամ պատվաստվեն, դա միջազգային փորձն է, բայց նույն միջազգային փորձը ինչ էր ասում, որ այդ պարտականությունը չպետք է լինի մարդուն ի հաշիվ, այսինքն մարդու իր միջոցների հաշվին, որովհետև եթե այդպես է լինում, այն վերածվում է դասական իմաստով հարկադիր պատվաստման գործընթացի, որ մարդիկ ուղղակի ֆինանսական սուղ միջոցներ ունենալու պատճառով եւ դրա հետևանքով ստիպված են լինում ուղղակի կանգնել մի անհասկանալի երկընտրանքի առաջ, որը նույնիսկ երկընտրանք էլ չի, այլ պարտադրանք է։ Հիմա հարց կարող է առաջանալ. ի վերջո ում վրա է դրվելու այս պարտականության, այդ իր հաշվին պարտականության փոխարեն ձևակերպումը, որովհետև պարզ է, որ ՓՇՌ հետազոտումները պետք է կատարվեն աշխատողների կողմից, այսինքն մեկը չի կարող դրա գործընթացը վերցնել իր վրա։
Դա բնական է։ Այստեղ հարցը ուրիշ բանում։ Արդյոք դա պետք է դրվի գործատուների վրա, թե Հայաստանի Հանրապետության։ Այստեղ իմ կարծիքը միանշանակ այն է, որ պետք է դրվի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցների վրա։ Տրամաբանությունը ինչու՞ն է։ Եկեք պարզ խոսենք։ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն ունի բավարար հնարավորություններ եւ միջոցներ։ Եվ թող ոչ ոք հակառակը չփորձի մանիպուլացնելով կամ այլ ձևով հանրությանը ներկայացնել։ Պետական միջոցները բավարար են առավել քան։ Հետևաբար այս պարտականությունը որևէ կերպ այլ հասցեատիրոջ վրա դնելը ուղղակի աբսուրդային իրավիճակ է առաջացնում։ Աբսուրդային։ Եվ երկրորդ հանգամանքն էլ կա։ Կրկին եմ ասում, իրավական իմաստով, բարոյական իմաստով, հասարակական կամ քաղաքական իմաստով, ի վերջո այս գործընթացը, որը տեղի է ունեցել այս մի քանի ամիսների ընթացքում, այն պայմաններում, երբ առաջին իսկ օրվանից մի շարք իմ գործընկերներ, մի շարք իրավաբաններ, հասարակական գործիչներ, այդ թվում նաև ես եւս որպես իրավաբան կարծիքս արտահայտել էի, որ նման պարտականություն չի կարող դրվել հրամանի մակարդակով։ Հիմա այդ ողջ գումարները, որոնք ծախսվել են, ի՞նչ հետևանք են ունենալու։ Արդյոք Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որը մշտապես խոսում է ժողովրդի անունից, խոսում է, որ իբրև ներկայացնում է ժողովրդի լավագույն շահը, գումարները վերադարձնելու է, որտեղ սահմանադրական դատարանը ասել է, որ աշխատողը իր հաշվին իրականացնում է ՊՇՌ-ի հետազոտությունը, այդ իր հաշվին այլևս հակասահմանադրական է։ Եվ իդեպ գրել է, որ հակասում է սահմանադրության ամենապարզ հոդվածներից մեկին, ի թիվս այլի։ 39-րդ հոդվածն է, որն է գիտեք ինչ է ասում։ Եկեք ես հենց այս պայն էլ ընթերցեմ, որովհետև այն ամենապարզ սահմանադրական նորմերից մեկն է։ Կարդում եմ. Ոչ ոք չի կարող կրել պարտականություններ, որոնք սահմանված չեն օրենքով։ Ախր սա պարզ է։ Սա պարզ է բոլորին։ Եթե առողջապահության նախարար կամ կառավարության անդամ սահմանադրության այս պարզ բառերը չի կարողանում ընկալել, մեկնաբանել կամ իրացնել, կներեք, ես կարծում եմ, նեղմ ասած, դրա համար պետք է լինի քաղաքական պատասխանատվություն։ Նորից ընթերցեմ, ոչ ոք չի կարող կրել պարտականություններ, որոնք սահմանված չեն օրենքով։ Եվ այ հենց այս կարգավորմանն էլ հրամանի հակասահմանադրական բնույթը այդ ձևակերպման մասով ֆիքսվել է։ Իհարկե, մի քանի օրից, ավելի հստակ 3 օրյա ժամկետում, երբ կհրապարակվի սահմանադրական դատարանի որոշումը, ավելի մանրամասն կանդրադառնանք դրան, բայց ուղղակի ամփոփելով առողջապահության նախարարության հայտարարությանը վերաբերվեք ամբրնումով, որտեղ խոսքը գնում է մարդկանց ամիսներ շարունակ հակասահմանադրական հրաման ընդունած այնպիսի ձևակերպման, որը սահմանադրական դատարանը շատ հստակ ֆիքսել է, այդպիսի նախարարության մասին է խոսքը գնում։ Հետևաբար պետք է ամբրնումով մոտենալ, բայց ամբրնումով խնդրում եմ չսահմանափակվել, որովհետև բոլոր դեպքերում պետք է լինի այս ամենի համար առնվազն քաղաքական պատասխանատվություն։ Գումարների այս ողջ ամիսների ընթացքում փաստացի մարդկանցից զորով, ստիպելով վերցված գումարների վերաբերան, ես կարծում եմ, որ մի շարք իրավաբաններ, գործընկերներ, ճիշտ կանեմ նաև այս հանգամանքը բարձրաց են։ Բայց ամփոփելով նաև չեմ կարող չնշել, որ սիրելի այլենակիցներ, լավագույն լուծումը այս իրավիճակում դա պատվաստումն է։ Վստահեցնում եմ ձեզ, ես բազմաթիվ մարդկանց հետ խորհրդակցել եմ, մասնագետների հետ, խոսքը գնում է բժիշկների մասին իհարկե, դա իսկապես այս պահի դրությամբ դրանից ավելի լավ լուծում որևէ մեկը չի գտել։ Ես իհարկե հասկանում եմ, երբ դուք լսում եք այն քաղաքական պաշտոնյաներին, որոնք այնքան հակասական հանգամանքներ են ներկայացրել նույն կորոնավիրուսի վերաբերյալ, այլ սկսածում դրան շունն է, կամ որ սովորական գրիպ է կամ վիրուսը, դուք իսկապես կարող եք եւ խճճվել այս ամբողջ պատմության մեջ։ Դա բնական եմ համար։ Բայց խոսեք մասնագետների հետ, խոսեք բժիշկների հետ եւ վստահեցնում եմ ձեզ, դուք ճիշտ հետեւություններ կանեք։ Վստահեցնում եմ։ Իսկ առողջապահության նախարարության հայտարարության մասով նորից կասեմ, թող պարզապես կարդան 39-րդ հոդվածը եւ այլևս երբեք թող չհամարցակվեն մարդկանց վրա դնեն պարտականություններ, որոնք
նախատեսված չեն օրենքով։ Թող չդնեն մարդկանց իրենց հաշվին գումարներ ծախսելու պարտականություններ, որոնք նախատեսված չեն օրենքով, այլ պարզապես ինչ որ հրամանով։ Ես իսկապես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել բոլոր գործընկերներիս, ընկերներիս, մարդկանց, որոնք իսկապես այսքան ամիսներ պայքարում էին հրամանի այս ձևակերպման դեմ, որ պետությունը իրականում իր պարտականությունը թողել էր մարդկանց վրա։ Եվ պետությունը հենց ինքը պետք է այ իր հաշվին այդ պարտականությունը կրեր, թողել էր մարդկանց վրա։ Ես իսկապես շնորհակալ եմ պայքարի համար եւ շնորհավորում եմ բոլորիս այս իմաստով։ Միաժամանակ նաեւ առողջություն եմ ցանկանում բոլորին։ Շնորհակալ եմ։